Ողջույն, ինչպես հիշում ես, վերջին անգամ մենք խոսեցինք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության մասին, թե ինչպես խաչված եւ երեկորթաղված մարդը, որ իրականում Աստծո որդին էր, 3 օր հետո վերակենդանացած եւ հարություն առած ներկայացավ իր սիրելիներին եւ իր աշակերտներին։ Դրանից հետո Տեր Հիսուս Քրիստոս հարուցյալ մարմնով 40 օր տակավին իր աշակերտների հետ էր։ Եվ 40-րդ օրը տեղի ունեցավ Հիսուսի համբարձումը։ Հիսուս ժամադրություն նշանակեց իր աշակերտների համար, նրանք բոլորով հանդիպեցին Տիթենիաս լեռան վրա, եւ այդ լեռան վրա Հիսուս իր վերջին ուսուցումը, իր վերջին խոսքերը փոխանցելով իր աշակերտներին ասաց. Գնացեք այսուհետև, շրջեցեք ամբողջ աշխարհում, քարոզեցեք այն պատվիրանները եւ ճշմարտությունները, որ ես սովորեցրել եմ ձեզ։ Մկրտեցեք մարդկանց Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով։ Եվ ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վաղճանը, ասաց Հիսուս, եւ հրաժեշտ տալով համբարձվեց, այսինքն վերամբարձվեց, վեր բարձրացավ դեպի երկինք։ Եվ երբ աշակերտները զարմացած նայում էին, թե ինչ է տեղի ունենում, նրանց առջև հայտնվեցին 2 հրեշտակներ եւ բարի ավետիսը տվեցին, ինչպես հարության ժամանակ այս անգամ ասացին, որ ինչու եք այդպես զարմացած նայում։ Այն Հիսուսը, որ բարձրացավ հիմա երկինք, վերև, Աստծո աջ կողմը պիտի բազմի եւ նույն փառքով պիտի վերադառնա, երկրորդ անգամ պիտի գա ժամանակների ավարտին իր դատաստանը կատարելու համար։ Սրա հիման վրա հայոց եկեղեցին տոնում է Սուրբ Համբարձման տոնը, որը միշտ տոնում ենք Հիսուսի հարությունից ուղիղ 40 օր հետո։ Տոնում ենք պատարակով եւ հանդիսավոր արարողություններով։ Համբարձումից 10 օր հետո տեղի ունեցավ մյուս կարևոր իրադարձությունը։ Դեռևս Հիսուս չէր խաչվել, երբ որ ասաց, որ երբ որ ես այս աշխարհից գնամ, ձեզ մենակ չեմ թողնելու, միայնակ չեք մնա։ Այլ կուղարկեմ Սուրբ Հոգուն, որ կգա եւ կմխիթարի ձեզ եւ կսովորեցնի ճշմարտությունը։ Ուրեմն հարությունից 50 օր հետո, որ 40 օրվան գումարած եւս 10 օր, տեղի ունեցավ Հիսուս Քրիստոսի խոստումի համաձայն Սուրբ Հոգու գալուստը, որը կոչում ենք հոգեգալուստ։ Մինչև այս հոգեգալստի արարողությունները Գործք առաքելոց գիրքը մեզ պատմում է, թե ինչպես ինքն իրեն սպանած Հուդա առաքյալի փոխարեն, որը մատնել էր Հիսուսին, առաքյալները աղոթքով ընտրեցին եւս մեկ առաքյալ 12-ի թիվ ամբողջացնելու համար, ընտրեցին Մատաթի անունով համեստ մի առաքյալի, որը Հիսուսի քարոզչության սկզբից մինչև վերջին օրերը իրենց հետ էր եղել եւ հետեւել էր եւ ծանոթ էր ամեն պատմություններին եւ հրաշքներին։ Եվ երբ որ առաքյալները արդեն 12 հոգով, Մատաթյան այդ թվում, Սուրբ Կույս Մարիամ Աստվածածինը եւ նորից ուրիշ հավատավոր քրիստոնյա մարդիկ միասին Վերնատանը, որտեղ Հիսուս կատարել էր վերջին ընթրիքը, նստած էին եւ աղոթքի մեջ էին, հանկարծ ասում է Սուրբ Գիրքը, դղրդյուն լսվեց, ամբողջ սենյակը լցվեց հովի քամու պես զով շունչով եւ հրաշք տեղի ունեցավ, կրակի լեզուներ երկնքից իջան եւ սկսեցին իջնել բոլոր առաքյալների եւ ներկաների վրա։ Եվ նրանք, ասում է Սուրբ Գիրքը, լցվեցին Սուրբ Հոգով։ Հողմը, քամին եւ կրակը սիրելիս Սուրբ Հոգու խորհրդանիշերն են, որոնք այդ պահին հայտնվեցին։ Ինչպես աղավնին կհիշես, այս դեպքում Սուրբ Հոգին հայտնվեց հողմի եւ կրակի լեզուներու միջոցով եւ դցրեց առաքյալներին իր շնորհներով իր աներևակայելի կարողությունները տվեց, այնպիսի զարմանալի կարողություն, որ բոլոր ներկաները սկսեցին խոսել տարբեր լեզուներով, սկսեցին խոսել ուրիշների համար հասկանալի լեզուներ, որ մինչ այդ իրենք չէին տիրապետում։ Եվ այս հոգեգալստյան հրաշքը մենք եւս տոնում ենք ամեն տարի Սուրբ Հարության տոնից զատիկից 50 օր կամ համբարձումից 10 օր հետո եւ մեծ հանդիսավոր պատարակ է տեղի ունենում։ Իսկ ինչու էր պետք այս հոգեգալուստը, ինչու էր, նախ որովհետեւ մեր Տեր Հիսուս Քրիստոս խոստացել եւ ասել էր իր առաքյալներին, որ ես գնամ կուղարկեմ Սուրբ Հոգուն, Սուրբ Հոգին, որը մեր հոգեվոր կյանքի առաջնորդն է, մեր հոգեվոր կյանքի
ուժ կարողություն տվողն է, մեր աղոթքներին պատասխանողն է, մեզ զորացնողը եւ մեր հավատքի մեջ ամրապնդողն է։ Եվ այդ շնորհները, ամրապնդումը, զորությունը պետք էր նաեւ Հիսուսի առաքյալներին։ Ինչու՞, որովհետեւ համբարձման ժամանակ Հիսուս ասաց, որ գնացեք աշխարհով մեկ, քարոզեք բոլոր ազգերին։ Ինչպես պիտի քարոզեին, եթե իրենք միայն եբրայերեն լեզուն գիտեին, այն լեզուն, որով խոսում էին, կամ արամերեն լեզուն։ Հետևաբար Աստված իրենց հնարավորություն տվեց տարբեր լեզուներով խոսելու, որպեսզի իրենք կարողանան գնալ աշխարհի տարբեր ծայրերը եւ տեղական լեզվով խոսել։ Ես վստահ եմ օրինակ, որ այդ առաքյալների մեջ Թադեոսը եւ Բարդուղիմեոսը, որոնք հետագայում Հայաստան եկան, հայերեն խոսելու շնորհ էին ստացել։ Մյուսը լատիներեն լավ խոսելու շնորհ է ստացել, մյուսը ավելի լավ հունարենի, մյուսը արաբերեն է, մյուսը հնդկերեն, պարսկերեն, որովհետև այդ բոլոր առաքյալները գնացին աշխարհով մեկ եւ Սուրբ Հոգու օգնությամբ, Սուրբ Հոգու զորությամբ քարոզեցին եւ ճշմարտության խոսքը հասցրեցին ամբողջ աշխարհին քրիստոնեացնելով ամբողջ տիեզերքը։ Ուրեմն սիրելիս, ինչու է կարևոր Տեր Հիսուս Քրիստոսի համբարձման եւ Սուրբ Հոգու գալստյան տոնը։ Կարևոր է, որովհետեւ մենք այն հավատք ունենք, որ Հիսուս այստեղ ֆիզիկապես այս աշխարհի վրա չէ, բայց իր համբարձման շնորհիվ եւ իր տված խոստումի շնորհիվ, ինչպես որ երկինք է վերացել, երկինք է բարձրացել եւ համբարձվել, այդպես եւ պիտի վերադառնա այն ժամանակ, երբ որ գա աշխարհի եւ ժամանակների վաղճանը։ Երբ որ գա դատելու կենդանիներին եւ մեռածներին եւ որոշելու, թե ով ինչպես կյանքի ապրել եւ այդ կյանքի համապատասխան ինչպիսի վիճակի արժանի՝ փրկության, դրախտի, թե կորուստի, դժոխքի։ Իսկ Սուրբ Հոգու գալուստը կարևոր է, որովհետև մեզ Սուրբ Հոգին ինձ եւ քեզ բոլորիս նաեւ ուժ ու հնարավորություն է տալիս այս կյանքում մեր աղոթքների, իր շնորհի, իր զորության միջոցով, որպեսզի մենք լինենք ավելի լավ քրիստոնյաներ, որպեսզի կարողանանք Աստծո տված, Աստծո կողմից մեզ բաժին հանված բարիքները օգտագործենք այս կյանքում եւ վաստակենք այն փրկությունն ու երկնքի արքայությունը, որը խոստացել է մեզ Աստված։ Տերը օրհնի քեզ, մնաս խաղաղությամբ, կհանդիպենք գալ անգամ, բայց մինչ այդ փորձիր պատասխանել տեսանյութի ներքևում մեկնաբանությունների մեջ դրված հարցերին։ Եվ եթե լինեն հարցեր, որոնք քեզ համար անհասկանալի եղան, մի ամաչիր եւ մի խուսափիր ինձ անպայմանորեն գրել էլեկտրոնային նամակով։ Աստված հետ։